Նախարար, իսկ կոնկրետ ինչ ոլորտն եք ուզում փոփոխությունները բարեփոխումներին, ինչ ոլորտում եք ուզում զարկ տալ, որ կադրային փոփոխություններ պետք։ Ասեմ, որ ներքին գործերի նախարարության համակարգի տեսանկյունից բնականաբար ռեֆորմային ուղղությունները բոլոր ուղղություններին են վերաբերում, թե ոստիկանությանը, թե փրկարար ծառայությանը, թե միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը։ Դուք նկատել եք, որ մենք ունեցել ենք նաեւ միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետի փոփոխություն, սա եւս իր դրական շունչն է բերել, այսպես ասեմ, աշխատանքների, բայց դա չի նշանակել, որ օրինակ չի գնահատվել պարոն Ղազարյանի աշխատանքը տվյալ պաշտոնում, հակառակը պարոն Ղազարյանը ունեցել է առաջխաղացում։ Ես պարոն Հովհաննիսյանի աշխատանքը բարձր եմ գնահատում, Նարեկ ջան, եւ ես սա նշել եմ, թե իր հետ մեր քննարկման շրջանակներում եւ թե նաեւ նորանշանակ պետի ներկայացման ժամանակ։ Բայց ինչու այնքան ներկայացնած, որ անգամ ավանդույթ է չհարգել եւ չեկավ նոր պետի նշանակման մասնակցել։ Այդ ինչ հարգելի պատճառ է, որ ըստ էության այդպես է մնաց հանելուկ բոլորին։ Պարոն Հովհաննիսյանը ըստ արարողակարգի պատշաճ կերպով ծանուցվել է եւ հրավիրվել է նոր ոստիկանապետի նշանակման միջոցառմանը, բայց հարգելի պատճառով չի կարողացել ներկայանալ, իսկ մնացյալ հարցերը կարծում կարող եք ուղղել պարոն Հովհաննիսյանին։